Ողջույն, սիրելի հայրենակիցներ, եթերում Նրանտապանն է եւ մեր զրուցակիցն է վերլուծաբան Արմեն Հովանեսյանը, բայց ես պարոն Հովանեսյան, շնորհակալ եմ, որ այժմին մեզ հետ եք։ Փորձենք օպերատիվ իրավիճակը ներկայացնել եւ խնդրեմ ձեր գնահատական այս իրավիճակի կարճ, ասեմ, վերջին լուրերը։ Եվրոպական միության տեխնիկական խումբը այսօր ժամանում է Երևան, նրանք փորձում են քննարկել առաքելության տեղակայման վայրերը Ադրբեջանի հետ սահմանին։ Հիշեցնեմ, որ Ֆրանսիայի նախագահ Մակրոնը այս երկու օրը շատ հետաքրքիր հայտարարություններ արել, հայտարարություններից մեկին հիմա է սկանդրադառնա, մյուսին հաջորդիվ։ Ուրեմն այսօր հայտարարել է, որ Հայաստանում գտնվող ռուսական 5000-անոց բանակը պետք է պաշտպաներ Հայաստանի սահմանները, բայց հայերին մենակ թողեց։ Ավելացնեմ նաև, որ առաջիկայում Հայաստան կայացել է Միացյալ Նահանգների կոնգրեսի ներկայացուցիչ պալատի մեծ պատվիրակություն եւ այսպես գործընթացը ինչպես է գնահատում իրավիճակը, նաև մոռացա հիշեցնեմ, որ Հայաստանի պատվիրակությունը այս պահին գտնվում է Աստանայում։ Նախ տեխնիկական խումբը նախապատրաստումն է եւ արդեն հոկտեմբեր ամսվա ընթացքում, ինչպես նախատեսված է, պետք է գա հենց բուն այդ մոնիտորինգային խմբերը Եվրամիության։ Միրզոյանը Աստանայում փաստորեն Լավրովի հետ այս զրույցում, այն մասը, որ մենք կարող ենք տեսնել տեսանյութով, փաստորեն դա որպես կայացած որոշում է ներկայացնում եւ անդառնալի, այսինքն մենք հստակ կարող ենք ասել, որ Հայաստանում երկայնքով տեղակայվելու են այդ մոնիտորինգային խմբերը։ Այստեղ ինձ մոտ երկու հարց կա, իսկ այն մասը, որը Հայաստանը բաց օկուպացված ՀԽՍՀ-ն է նախկին կներեք, եւ օկուպացված է Ադրբեջանի կողմից, ինչը իմիջիալից Եվրամիությունը եւ բոլոր երկրները ճանաչում են այդ ագրեսիայի փաստը, այսինքն ինչպես է լինելու հարաբերությունը այդ Եվրամիության այդ մոնիտորինգային խմբերի եւ Ադրբեջանի։ Պրահայի հայտարարությունում ասված է, որ Ադրբեջանը պատրաստ է համագործակցել բոլոր այն պայերին, երբ որ իրեն է վերաբերվում հարցը։ Եվ անպայման պետք է մենք հիշենք, որ փաստորեն 5 ժամվա ծանր բանակցությունների ընթացքում Ադրբեջանը կտրականապես մերժել է իր կողմից այդ համապատասխան խմբերի տեղակայումը եւ որպես կոմպրոմիս վերջում հանգել են նրան, որ միայն մի կողմից են լինելու, միայն այս կողմից, այսինքն Ադրբեջանը դրան կտրականապես դեմ է։ Ինչ հույսեր կարելի է ունենալ, այստեղ մի հուսադրող բառ կա, ԵՄ-ն է, Եվրոպական միությունն է, սա նոր միջնորդ է, նոր ձևաչափ է, սա ԵԱՀԿ չէ, որպեսի մեզ դիտողներն էլ պարզ դառնա, Ադրբեջանը, Թուրքիան, Ռուսաստանը ԵԱՀԿ-ի անդամ են, բայց Եվրամիության անդամ չեն, այսինքն մոնիտորինգով զբաղվում է մի միջազգային, այսպես վերպետություն, որի անդամ չէ ոչ Ռուսաստանի Դաշնությունը, ոչ Թուրքիան եւ ոչ Ադրբեջանը, չունեն այնտեղ ձայն, վետո եւ ընդհանրապես որևէ լծակներ, ուղակի լծակներ այնտեղ չունեն։ Սա արդեն դրական երևույթ է բոլոր դեպքերում, եթե դիտարկենք, որ այո, մեր սպասելիքը ավելի շատ կարող էր լինել, բայց եթե մենք հաշվի առնենք, որ այսօր արդեն այնպես է ստացվել, որ մենք damage management-ի վնասների կառավարման ռեժիմում ենք, մենք հարցեր լուծելու ռեժիմ դեռ չենք, հուսով եմ դեռ, ապա սա դրական երևույթ է եւ այստեղ եւ Եվրոխորհրդարանում հարցու պատասխանը Բորելի հետ եւ առանձին երկրների հայտարարությունները ընդհուպ մինչեւ Իսպանիա, որը երբեք ինչ որ հայամետ դիրքորոշում երբեք չի ունեցել, իրենց կորտեսները, խորհրդարանը համապատասխան հայտարարություն է արել, որտեղ մատնանշում է ագրեսիան Ադրբեջանի, որ պետք է անհապաղ ռազմագերիները, այդ գնդակահարությունները եւ այլն։ Մտնոլորտը մեր օգտին է եւ մենք պարտավոր ենք օգտվել, չօգտվելը արդեն քրեորեն պատժելի է։ Ես անկեղծ եմ ասում, այս հանգամանքներից մաքսիմալը չկամելը, սա արդեն ոչ թե ապաշնորություն է կամ ապիկարությունը, մաքսիմալը քաղելը, այսինքն ինչպես է, ինչ է ասում Եվրոպական միությունը, Ադրբեջանը պետք է դուրս գա բոլոր այն տարածքներից, որ մտել է նոյեմբերի 9-ից հետո, բոլոր ռազմագերիները պետք է բաց թողեն, Ադրբեջանը պետք է իր վրա վերցնի պարտավորություն ուժի սպառնալիքով կամ առավել եւս ուժի կիրառմամբ որևէ հարց լուծելուց հրաժարվելու, միանշանակ դա չի քննարկվում,
Եվ երկու զուգար բանակցություններ են, պաստորեն, մեկը հիմա հաշտության պայմանագրի շուրջ, և զուգահեր պետք է քննարկվի Արցախի հարցը, որը լուծված չէ։ Սա միանշանակ պահանջն է Եվրամիության և Արևմուտքի։ Սա քննարկվող խնդիրներ չեն իրենց համար։ Բարի, բայց ասում եք, եթե մենք չօգտվենք, նախ առաջին հարց, ինչ լծակներ ունենք, ունեն նրանք ազդելու Ադրբեջանի վրա, որպեսզի նա կատարի այն, ինչ որ դուք թվարկեցիք, և երկրորդը դուք ասում եք, եթե մենք չօգտվենք այս իրավիճակից և ճիշտ քայլեր չանենք, այ մեր անելիքը, ուրեմն ինչ լծակներ ունեն նրանք, և երկրորդը ես հակված չեմ թերագնահատել Ադրբեջանին, դա նոր էսպես մի մոնստր է տարածաշրջանային, որը իր նաֆտային դոլարների հաշվին, Ռուսաստանի և Թուրքիայի աջակցության հաշվին, ինչ որ չափով նաև Իսրայելի աջակցության հաշվին, մենք ունենք նոր ռազմաքաղաքական երևույթ, ագրեսիվ, բավական այս ռեգիոնի համար լավ զինված, բանակը վերաձևավորված ՆԱՏՕ-ի ստանդարտներին, մոտ ստանդարտներով, չասեմ ՆԱՏՕ-ի ստանդարտներով, Թուրքիայի մասնակցությամբ, և այլն։ Եթե դա չլիներ, ես կարծեմ Ադրբեջանը վաղուց շատ ավելի մեծ զիջումներ արած կլիներ։ Տեսնում եք, 5 ժամ փորձել են համոզել, չեն կարողացել համոզել, որ մոնիտորինգային խմբերը նաև այն կողմը պետք է լինեն։ Եվ սա մենք պետք է հաշվի առնենք։ Եկեք հասկանանք, Ադրբեջանը չի համաձայնվել, թե նրանք այնուամենայնիվ Թուրքիայի հետ գործ ունեն այստեղ։ Իրենք բնականաբար ունեն գործ Թուրքիայի և ինչ որ չափով Ռուսաստանի հետ, բայց որոնք սեղանի շուրջը չեն, համաձայն եմ, բայց բանակցությունները վարում է Ադրբեջանը, առ երևույթ Թուրքիան այնտեղ չկա, ճիշտ է, այսինքն բայց բոլոր զիջողը կամ չզիջողը Թուրքիան է, ես նկատի ունեմ, որ բոլոր հանգամանքները հաշվի առնելով կա Ադրբեջան երևույթ, իր Թուրքիայով, իր Ռուսաստանով, իր թուրքական երկրների կապերով, մենք ունենք գործ, բնականաբար այն չէր կարող լինել բացարձակապես մեկուսին, ա չունի ոչ մարդկային ռեսուրս հետ կամ, ոչ մի այլ ռեսուրս չունի։ Վերադառնանք լծակներին։ Լծակներին, ես կարծում եմ, որ լծակներ արդեն կիրառվել են, ա սեպտեմբերին հրադադարը շտապ կազմակերպելու, և այստեղ Բայդենի միջամտությունը, կան տեղեկություններ, որ խոսքը գնացել է նույնիսկ անձնական սանկցիաների մասին։ Ես հիշեցնեմ, որ ամիսներ առաջ արդեն Ազատություն, կներեք, Ամերիկայի ձայն ռադիոկայանի և գործակալության հետ կապ ունեցող ալիքով, ռուսերեն, իսկ հիշեցնեմ, որ դա պետական գործակալություն է, ֆինանսավորվում է ԱՄՆ բյուջեից ուղղակիորեն, ցուցադրվել էր ֆիլմ Ալիևի կլանի ծայրահեղ կոռումպացվածության մասին, իրենց, ոչ միայն իրենք կոռումպացված են, իրենք կոռումպացնող են, թե ինչ կոռուպցիոն ազդեցություն ունեն Արևմուտքի վրա, թե ինչպես են այլասերում քաղաքական համակարգը Արևմուտքի, ինչ սեփականություն ունեն տարբեր երկրներում, զբոսանավեր, և այլն, և այլն, և այլն։ Այդ կարծեմ, որ դա նախապատրաստումն էր լծակի, որը կիրառվել է, բացի նրանից, որ գազային պայմանագրերը և այլն սանկցիաների դեպքում չեն գործում, այսինքն եթե Ադրբեջանը հանկարծ հասնի մի գծի, որից հետո ստիպված են լինելու իր դեմ կիրառել սանկցիաներ, ապա այդ գազային պայմանագրերը, որով իրենք շատ հպարտ են և ուրախ են, կանգնեցվելու են, գազը մնալու է, և էլի կոպեկներով փաստորեն պետք է վաճառեն Թուրքիային և Ռուսաստանին, որը ձեռնտու չէ Ադրբեջանին։ Սա մեկ։ Այսինքն գազային պայմանագիրը դիտարկվում է որպես երկկողմանի ազդեցության երևույթ, ոչ թե ինչպես մենք ենք հաճախ մեկնաբանում, որ դե գազի խաթեր է, սա մեզ հայերիս կդնեն ու կմորթել կտան Ադրբեջանին, ոչ, բորելը շատ լավ պահ է, Եվրախորհրդանում պատգամավորները հարցնում են, ասում են, իսկ դուք չեք դիտարկում, որ այս պայմանագիրը դատապարտում է Ադրբեջանին ծայրահեղ ֆրազաներով, և ֆրազաներից ամենակարևորը, որ մենք հետո կարող ենք քննարկել, որ Արցախը վիճելի տարածք է, բառացիորեն մարդը դալիճում ասում է, և Մակրոնը դա կրկնում է, այո, դա կարող ենք առանձին քննարկել, և ասում են, իսկ այս պայմանագիրը, և ասում են, սա որևէ կապ չունի մարդու իրավունքների և խաղաղության հարցերում, որևէ ազդեցություն չունի, այսինքն ուզում է ցույց տալ, որ մենք այո ստանում ենք որոշակի շահ ունենք տնտեսական, բայց մեր քաղաքական որոշումները չեն ազդվում,
Եվ ընդհակառակը Ադրբեջանը պետք է նաև հաշվի նստի այդ պայմանագրերը, երկ կողմանի գործընթացը։ Եվ ես կարծում եմ, որ Ադրբեջանի վրա այդ երկու գործոնն է օգտագործվել՝ գազային պայմանագիրը եւ սանկցիաների գործոնը, սա մեկ։ Եվ երկրորդ կարևոր գործոնը դա Ալիևի կլանի անձնական ունեցվածքին որպիսությանը սպառնալիքները։ Վերադառնանք մյուս հարցին, ինչ է նշանակում, եթե մենք չօգտվենք, այսինքն մենք ճիշտ չանենք, ինչ որ սխալ թույլ տանք այս ընթացքում, եւ այստեղ նորից ես հիշեցնեմ, գուցե դա պատասխանի մեջ դա օգտագործեք, եթե ոչ, ամենայն դեպքում հիշեցնեմ նորից, որ այս պահին Երևանից սկսած Աստանայում ԱՊՀ երկրների այդ հավաքին է գտնվում Հայաստանի պատվիրակությունում։ Իմ մտածումը արմատական է այս հարցում, ես կարծում եմ, որ նախ մենք ասիական երկիր չենք, այո, աշխարհագրորեն մենք ասիա ենք, բայց Եվրոպայում շատ ճիշտ են գնահատում, եւ դրա համար եւ մենք ԵԱԿ-ը անդամ ենք, եւ Եվրոպայի խորհրդի անդամ ենք, եւ ունենք, պետք է ունենանք ասոցացիոն պայմանագիր, ունենք ՍԵՊԱ համապարփակ համագործակցության պայմանագիր։ Եվրոպան դիտարկում է Հայաստանը որպես քաղաքական, որպես Եվրոպա, եւ քաղաքակրթական առումով Եվրոպա։ Եվ այդ ամեն առիթով եւ առանց առիթ ռուսները ստեղծում են արեստական առիթներ, որպեսզի այդ Ասիա տանելու, այդ Վլադիվոստոկ, Աստաննա եւ այլն, եւ այլն։ Դա կարող է լինել գերատեսչական մակարդակով, ինչ որ նախարարության, վարչության պետերի, նախարարի տեղակալի մակարդակով։ Բայց ես հուսով եմ, որ մեր վարչապետը եւ արտգործնախարարը դադարեն այդտեղ այդպեսի տեղ գնալ, որտեղ մեր պետական քաղաքականությունը Ասիայի հետ ինտեգրվելու եվրասիական պրոյեկտին մասնակցելու քաղաքականություն չպետք է լինի։ Սա այսպես նախերգանք է։ Ինչ վերաբերվում է թե ինչու են այդտեղ, պարզ է, որ պետք է այդտեղ առաջարկություններ արվեն եւ արվել են արդեն, որոնք հակադրվում են Պրահայի եւ Բրյուսելյան պայմանավորվածություններին։ Իհարկե հակադրվում են, իհարկե, թե այդ տրամաբանությունից են ելնում։ Նայեք, չի կարող Լավրովը ասել, որ հանեք ռադար եք այդ Եվրամիության։ Չէ, առաջարկությունները Ռուսաստանի կողմից։ Ռուսաստանի կողմից։ Իրանք չեն կարող ասել, բայց կարող են ասել ՀԱՊԿ-ն։ Բարի։ Որը վիրավորանք է։ Որովհետև նախ Եվրամիությունը ռազմաքաղաքական միավորում չէ, դա միայն քաղաքական եւ տնտեսական միավորում է եւ միջպետական, նույնիսկ վերպետական միավորում է։ Չի կարելի հակադրել ՀԱՊԿ-ն եւ Եվրամիությունը։ Կարելի հակադրել ՀԱՊԿ-ն եւ ՆԱՏՕ-ն։ Դրանք հավասարազոր իրավական տեսակետից միավորներ են։ Սա մեկ։ Երկրորդը, այդ դա այն ՀԱՊԿ-ն է, որը համապատասխան պահվածք, խոզային պահվածք դրսեւորեց 20 թվականին դավաճանական։ Խոզային դավաճանական պահվածք ցույց տվեց սեպտեմբերին։ Եվ նույնիսկ արեց հայտարարություն, որ աշխարհում ոչ մեկ բացի Ռուսաստանից եւ Ադրբեջանից չի արել, որ սա կապված է դեմարկացիայի ոչ ավարտված լինելու հետ։ Այսինքն, եթե Հայաստանը եւ Վրաստանը դեմարկացիոն խնդիրներ ունեն, դա մեզ իրավունք է տալիս ռմբակոծել, ասենք Թիֆլիսը, իրենց տալիս է հնարավորություն ռմբակոծել, ասենք Լոռին կամ Երևանը։ Աբսուրդային, ես կասեի նույնիսկ քանցավոր բացատրություն։ Եվ դրանից հետո ինչ որ հույսեր ունենալ այդ ԱՊԿ-ի հետ եւ խոսել, որ ՀԱՊԿ-ն կարող է ինչ որ առաքելություն ունենալ Հայաստանի Հանրապետության որևէ անկյունում, դա ընդհանրապես քննարկվելու հարց չի։ Սա եւ ասեմ, որ ով է ՀԱՊԿ-ն, լավ, Ռուսաստանը մի կողմ դնենք, Ղազախստանը պիտի միջնորդ լինի Հայաստանի եւ Ադրբեջանի մեջ օբյեկտիվ խաղաղապահ է, Ղրղստանը թուրքական երկրների կազմակերպության անդամներ, որոնք սեպտեմբերի այդ օրերին ռեզոլյուցիայի օգտին են քվյարկել, որը դատապարտում է Հայաստանը նրա համար, որ Ադրբեջանը մեր վրա արձակվել է։ Աշխարհում ոչ մի երկիր այդպեսի բան չի արել, բացի այդ թուրքական երկրներից, եւ կոմ է քվյարկել եւ Ղրղստանը, եւ կոմ է քվյարկել Ղազախստանը հենց այդ օրերին։ Դրանք են այդ ՀԱՊԿ-ի ուժերը։ Բելարուսն է Ալիևի ռեժիմի մի ֆաշիստական դեգեներատիվ ռեժիմ, մյուս ֆաշիստական դեգեներատիվ ռեժիմի լավագույն դաշնակիցներից մեկը։ Դրա մասին խոսելը եւ քննարկելը, ես հասկանում եմ, որ պարոն Միրզյանը փորձում է դիվանագիտորեն մերժել այդ ամեն ինչը։ Բայց եթե հանկարծ այնպես ստացվի, որ կոմպլիմենտար եւ հավասարակշռված այսպես կոչված քաղաքականության շրջանակում, այստեղ թեկուզ այդ
բաներից, տուրիստներից երեք հոգանոց խումբ հանկարծ ձևավորվի եւ ինչ որ ունենա կարգավիճակ, դա ապտակ է եւ Եվրամիությանը, դա ապտակ է բոլոր երկրներին, որոնք կանգնեցրին սեպտեմբերյան հարձակումը Ադրբեջանի, եւ դա ես նկատի ունեմ, եւ հստակ գեոպոլիտիկ ընտրության ժամանակ է եկել հավասարակշռվածություն։ Մենք Շվեյցարիա չենք, որ նույնիսկ երկրորդ աշխարհամարտի ժամանակ կարող է իրեն թույլ տալ հավասարակշռված քաղաքականություն վարել։ Մենք գտնվում ենք մի տարածաշրջանում, որը Ռուսաստանի եւ Արևմուտքի միջև կռվախնձոր է դարձել, եւ հստակ կարող եմ ասել, օբյեկտիվորեն առանց իմ նախասիրությունները այսպես առաջ տանելու, պարտվելու է Ռուսաստանը, հաղթելու է Արևմուտքը։ Դրանում ոչ մի գիտակից մարդ չի կասկածում, ոչ մի վարկյան։ Գիտեք ինչ, ոնց որ խաղ է գնում, եթե համաձայն եք, խաղ է գնում, Հայաստանը չի մերժում հապկին, այսինքն չի ասում ես հապկից դուրս եմ գալի, առաջարկում է հապկը գա մեզ օգնի, հապկը չի մերժում գալ օգնել, բայց չի գալիս օգնելու, այսինքն այստեղ այսպես ոչ ոք չի ուզում ասի, որ այո, մենք դուրս ենք գալի կամ այո, մենք չենք օգնելու ձեզ, հապկը ինչ որ նոր առաջարկություններ է ընդվորում, ինչու Լավրովը ինչ կապ ունի հապկի հետ, չգիտեմ, բայց երևի կապ ունի ինչ որ, դուք կասեք երևի ավելի լավ։ Պուտինը անձամբ ասում է, ես հապկի խումբ եմ ուղարկել, բառացիով եթե նայեք։ Ահա, այո։ Դուք պատկերացնում եք, պաստորեն, այսպես պատկերացնեք, ԱՄՆ նախագահը ասի, որ ես ՆԱՏՕ-ի խումբ եմ ինչ որ տեղ ուղարկել, 10-ը բողոքս տարա տարբեր դեսպանատներից, ուղագի, անուղագի, թաքնված։ Դա ինչքան կարող եք այդ խաղը երկարել, խաղ է, չէ, պաստորեն։ Խաղը կանում է նրանում, որ Արևմուտքը արդեն հասկացել է, որ Հայաստանը պետք դուրս է ելք չունի եւ պետք է դուրս գա այդ հապ կոչվածից, որոշ չափով մեղվացում է մեր հանդեպ վերաբերմունքը որպես Ռուսաստանի դաշնակցի, պետք չի ոչ թերագնահատել, ոչ գերագնահատել այդ երևույթը, մեծ հավանականությամբ մեզ պատրաստ են որոշ չափով օգնել զինամթերքներով, այդ թվում նաեւ զարգացած տերությունները ՆԱՏՕ-ի անդամ, բայց այդ խնդիրը 100% հանրոց լուծում չի ստանալու մինչ այն պահը, երբ մենք Ռուսաստանի դաշնության դաշնակիցն ենք։ Սա փաստ է, եւ դա նաեւ բխում է այդ երկրների անվտանգության դոկտրիններից։ Իրենք չեն կարող կես հանձնել մի զենք, որի սխեմաները կամ ինքը հենց այդ զենքը կարող է 30 րոպեից հայտնվել ռուսական մասնագետների այսպես ուսումնասիրության ներքո։ Դա իրենք իրենց երկրի օրենքները կխախտեն դրանով։ Հիշենք նորից վերադառնանք ամենասկիզբ, հիշում եք, ես մեջ բերեցի Մակրոնի հայտարարությունը, որ նա ասեց Հայաստանում գտնվող ռուսական 5000-անոց զորքը, նա նորից հիշեցրեց եւ ընդգծեց, որ Հայաստանի այս փոքրիկ մեր Հայաստանի տարածքում 5000-անոց ռուսական զորք է կանգնած։ Ես կարծում եմ, այստեղ ինքը ներառում է նաեւ Արցախի, որովհետեւ այո, այդ երկուսը, այո, այո, հենց դա էլ է շատ հետաքրքիր, որ նա դա էլ է Հայաստան պայմանական 3000 Գյումրի բազան եւ այնտեղ, եւ 2000 դա այն զինվորականներն են, որ առանց որևէ կառավարական որոշումի օրենսդրական, այսպես իրենց բավական լավ են զգում Սյունիքում, Տավուշում եւ այլն, հերիք է գնացեք, տեսեք ինչ է կատարվում, հենակետեր են սարքում եւ այլն, առանց որևէ պետական որոշման, բացահայտ։ Այսինքն դա եթե մենք սուվերեն պետություն ենք, ունենք սահմանադրություն, ապա որոշում ընդունեք պաշտոնապես եւ տվեք այդ հնարավորությունը։ Սա էլ շատ հետաքրքիր պահ է։ Հիմա նայեք, մենք շատերս, ես ամենևին այդ շարքում առաջնային դեր չեմ կարող ինձ վերագրել, ասում ենք, չէ, 20 թվականի հոկտեմբերից սկսած այս պատերազմի դրդապատճառների մասին ենք խոսում, իրական Ռուսաստանի դերի մասին ենք խոսում, Թուրքիայի դերի մասին ենք խոսում, Արևմուտքի, եւ կա մի այսպեսի մերժման ձև եւ այսպես մեզ հակադրվելու, որ ինչ է, մոմ եք պահել, այնտեղ եք եղել, դուք որտեղից գիտեք Ռուսաստանի մոտիվացիան, դա կներեք մատի ծծած ինչ որ բաներ են, գաղափարներ են։ Հիմա պարոն Մակրոնը մի մարդ է, որը բոլորից շատ է շփվել Պուտինի հետ և 44 օրյա պատերազմի ընթացքում, իսկ դրանից հետո արդեն մամուլը հաշիվը կորցրել է, դա մեր էլ կան, հայ այո, քիչքան է Մակրոնը զանգահարել, այսինքն մարդ է, որը ասում է, որ ես մոմ եմ պահել, ես ընդեղ եմ եղել, ամեն օր այդ հարցը քննարկել եմ,
Եվ ես ասում եմ, որ Ռուսաստանը այս պատերազմը կազմակերպել է իր գեոպոլիտիկ շահերից ելնելով։ Մասնակցել է կազմակերպմանը եւ մասնակցել է եւ մասնակցում է մինչ այսօր Հայաստանի ջարդախմանը եւ թուլացմանը։ Թեև հիմա ասեն, որ նա ստախոս է, որ Մակրոնը որտեղից իմանա։ Որտեղից իմանա Մակրոնը, հո, բան չէ։ Նա հաստատ իրենց ձևակերպման մոմ է պահել։ Հաստատ մասնակիցն է գործընթացների։ Եվ սա երկրորդ անգամ է ասվում, իհարկե ամենածանր քշիրն է, որտեղ երկրի նախագահ է ասում, բայց դրա մասին ակնարկել է պաշտպանության նախարարը, չէ, արտգործնախարարը կնեք Հունաստանի շաբաթներ առաջ։ Սա էլ հետաքրքիր սիմպտոմ է, չէ, որ դրա մասին հենց նման ձևակերպումներով Ռուսաստանի դերի հետ կապված եւ ֆրանսիական պաշտոնյաներ էլի։ Այսինքն սա ՆԱՏՕ-ն որոշել է բացել քարտերը, Եվրամիությունը որոշել է բացել քարտերը։ Եվ այն խաղը, որ Ռուսաստանը կատարում է Հարավային Կովկասում, այն արյունալի խաղը, որ իրականացվում է, ինձ հիշեցնում է դա դեռ ռուսական կայսրության 1905-6 թվականի իրադարձությունները, երբ զինելով երկու կողմերին եւ որոշակի քաղաքական հարցեր լուծելով համար, եթե չեմ սխալվում, 2-3000 զոհել երկու կողմերն էլ ունեցել են այդ ժամանակ, դեռ պետականություն չունենալով։ Եվ քարտերը բացվում են, արդեն քանի որ պարոն Պուտինին ակնհայտորեն սպառնում են Հաագայում եւ կարծես թե G7-ի հիմնական կարևոր որոշումներից մեկը դա է, որ եթե Պուտինը մնում է, ուրեմն Հաագան անխուսափելի է։ Ապա կարելի է արդեն խոսել բաց։ Բաց են խոսում։ Մենք խոստացանք անդրադառնալ այն հանգամանքին, որ նշվել է եւ Մակրոնն է նշել, ես ինձ մոտ նշեցի, որ չմոռանանք Արցախը վիճելի տարածք է։ Մենք այդ թեմային եկեք վերադառնանք։ Ընդհանրապես Մակրոնը երեք այդ իր մեծ ծավալուն հարցազրույցի մեջ ասել է, կարծես թե այն ինչ պետք է ասեր հայկական Հայաստանի իշխանությունները, եւ ընդհանրապես շատ հետաքրքիր հայտարարություններ է արել։ Անդրադառնանք այդ հայտարարությանը։ Սենատը Ֆրանսիայի մի քանի օր առաջ, որտեղ մեծամասնություն են Մակրոնի կոմունակիցները, այսինքն դա չի հակադրվում վարչակարգին, չի հակադրվում Մակրոնին, դա կարելի ինչ որ քաղաքականապես փոխ համաձայնեցված քայլ համարել, եւս մեկ անգամ շեշտել է, որ անկախության ճանաչման այդ բանը, ոնց ասեմ, դրոշը Արցախի, մենք կարող ենք օգտագործել ադրբեջանի շովինիստական այդ քաղաքականության դեմ, այսինքն եթե իրենք ասում են, որ Արցախի արձ լուծված չի, իսկ մենք ասում ենք, որ մենք կճանաչենք անկախությունը, եթե դու դնում ես ռադիկալ, մենք ծայրահեղ ռադիկալ պահանջով քեզ ակադրվում ենք, սա մեկ։ Եվ երկրորդը ամեն շատ հետաքրքիր բան է, խորհուրդ են տվել Մակրոնին փաստորեն գրասենյակ բացել Ստեփանակերտում։ Պատկերացնում եք, կարևոր չի կարգավիճակը, թե անունը ինչ կլինի, Ֆրանսիայի կառավարությունը Ստեփանակերտում ունենա ինչ-որ մի շենք, որտեղ կլինի Ֆրանսիայի դրոշ, եւ կլինի այդ ամբարագայում, երբ որ մարդ է եթե գալիս Ստեփանակերտ, նրանք աղմուկ աղաղակ ալի, աղմուկ աղաղակ է բարձրացնում, օրինական փաստորեն լեգալ մշտական ներկայացում ունենակ, կարևոր չի, դա կարող է կոչվել հումանիտար օգնության, հումանիտար հարցերով խորհրդական դա պետական պետությունը ներկայացնող գրասենյակ Ստեփանակերտում։ Սա ընդհանրապես մի քանի օր առաջ, դեռ այս հարցազրույցից առաջ։ Եվ Մակրոնը փաստորեն հարցազրույցի ընթացքում ասում է, որ այդ ամենը չի հակասում մեր քաղաքականությանը։ Այո, մենք որպես գործադիր իշխանություն պատրաստ ենք քայլերի դիմել։ Եվ շատ կարևոր բան է, որ էլի կապված է պատմական շանսի հետ։ Հիշենք, որ 44 օրյա պատերազմի ժամանակ Ղազախստանը, լինելով ՀԱՊԿ երկիր եւ լինելով ԵԱՏՄ երկիր, շատ հանգիստ եւ շատ բարվոք Թուրքիայի հետ ռազմական պայմանագիր կնքեց։ Եվ մի ծպտուն չանեց Ռուսաստանը, չեղավ ոռնոց, որ դա դավաճանություն է, ինչը նույնպես խոսում է, որ Թուրքիան չի դիտարկվում որպես հակադիր երկիր, ՆԱՏՕ-ի երկիր եւ այլն, այլ դաշնակից երկիրը իր Թուրքիայի հետ կարելի է սեպարատ ռազմակաղակական պայմանագիր կնքել։ Ուրեմն Ֆրանսիայի հետ ռազմակաղակական գուցե առաջի փուլում ավելի շատ քաղաքական եւ տնտեսական,
բայց հետագայում նաև ռազմաքաղաքականի ֆորմենք մեր ապահարզանը պաշտոնապես ձևակերպենք տարատեսակ կառույցներից հայտնի պայմանագիրը դա ավելի պարզ ասել անհնար է ավելի պարզ դա արդեն ակնարկ չէ ինչպես Մարկ Տվենն ասում որ հերոսին ասում են դուրս սենյակից ասում է ես դա անցկալեցի որպես մեղ մարկնարկ որ իմ ծառայությունները արդեն հարկավոր չեն մոտավորապես այսպես դա արդեն այդ վիճակն է արդեն գոռում են պատրաստ ենք ձեր հետ կնքել պայմանագիր առնվազն քաղաքական եւ եթե Հայաստանի Հանրապետության կառավարությունը սա հաջորդը բայց շատ շտապ չկնքի նմանատիպ պայմանագիր եւ ինքը հանդես չկա որպես նախաձեռնող այսինքն ֆորմալ ասի այո մենք ուզում ենք Ֆրանսիա հետ կնքել պայմանագիր այս պատմական բաց թողումը մեր սենուները մեզ չեն ների այդպեսի շանս տասնամյակները մեկ է նմանատիպ մեր առաջի հանրապետության ժամանակ իհարկե անտանտի ֆորմալ դաշնակից էր Հայաստանը բայց նմանատիպ պայմանագրեր չուներ հիմա այդպեսի առաջարկի արվում եւ ՍԵՊԱ-ն որը իհարկե չի իրականացվում եւ չի իրականացվում հայկական կողմի մեղքով դա եվրո հիշեցնեմ որ եվրամիության հետ համապարփակ եւ ընդլայնված համագործակցության պայմանագիրն է բայց բոլոր դեպքերում իրավականորեն գոյություն ունի գումարեք Ֆրանսիայի հետ պայմանագիր եւ որպես այսպես բան բալը տորտի վրա ամենաբանը ընդլայնված քաղաքական պայմանագիր ԱՄՆ-ի հետ որը նույնպես քննարկվում է նույնիսկ դրա թեզերը որոշ տեղերում այսպես արտահոսք է լինում եւ ընդհանուր թեզեր կան որ արդեն հայտնի են բայց այնտեղ չկա ռազմական տար չկա եթե այդ երեքը միասին կարող են Հայաստանին ավելի շատ շանս տալ ոտքի կանգնել վերականգնել բանակը չմտածել ամենօրյա այդ արյունակամ անօքարցակումների մասին գոնե և ինստիտուցիոնալ խորը վերակառուցում անել երկրին։ Դուք ասացիք այ չէ լինի այդ արյունատար աստված չանի իհարկե որ լինի Ռուսաստանը ինչպես է դրան նստելու եւ նայելու։ Շատ վատ է նայելու, բայց ռուս-ուկրաինական դա ամենևին չի նշանակում որ Ռուսաստանը այսպես ձերքերը լված գնաց, բայց կա պաշարների խնդիր եւ ուկրաինական պատերազմը իր բոլոր տարերով նաեւ արմատյան սանկցիաներով ներառած եւ այլն Ռուսաստանի համար անտանելի ծանր գին են նստում։ Կա մի միֆ հավերժ եւ անհաղթելի Ռուսաստանի մասին միֆը եւ դրա կողմնակիցները Հայաստանում ինչ կան ասես կան։ Ես կասեի նույնիսկ դե ասում են պատմության մեջ ինչքան էլ վատ է եղել Ռուսաստանի համար նա միշտ հաղթող է դուրս եկել դա միշտ հաղթող է այդ ձևակերպումը ես պատմաբան եմ ես դա կարող եմ այսպես քննարկել որ դա այդպես չէ բայց ինչևէ մի բան կարող եմ ասել իսկապես պարտությունները դրական ազդեցություն են ունեցել Ռուսաստանի մասին դա դարել է ավելի արդիակար ավելի կարգին երկիր դու ցանկացած երկրի համար ասած մենք էլ լինեինք չէ լիներ ղրիմի պատերազմը ճորտատիրությունը ես միշտ կտևեր չլիներ հյուսիսային պատերազմի առաջի 7-10 տարին ջարջախիչ այդ պարտությունները Ռուսաստանը բանակել չէր ունենա նույնիսկ եւ այլն ռուս-ճապոնականը չլիներ չէր լինի պարլամենտ ռեֆորմներ եւ այլն պարտությունը այդ երկրի համար բազասական երևույթ չի ժողովրդի համար քաղաքացիների համար բայց պարտությունն էլ չի որ միշտ հաղթել է Ռուսաստանը իհարկե դա չի կարելի Ռուսաստանի պատմությունը անցնել ռուսական դասագրքերով մենք 30 տարի անկախ ենք մենք ռուսական ինչպես նաև երևի ոչ հայերին չի կարելի Հայաստանի պատմությունը պատմության դասագրքերը ներքին օգտագործման համար են մեր խնդիրը նա է որ այն ինչ որ ներքին օգտագործման համար է եւ իր քաղաքացիներին իր երկրի համար հպարտության եւ չգիտեմ ինչ ինչ-որ շովինիզմի ռոպագանդա մենք ընկալում ենք որպես ճշմարտություն դա ճիշտ միջոց չի վերադառնանք նրան թե ինչպես է այդ այս ամենի դիմադրելու են ես ամենակարևոր իրենց ազդեցության ուժը այսօր դա Ադրբեջան բաց սահայտ ասեց Մակրոնը որ խրախուսում է Ադրբեջանին Եվ Ադրբեջանի միջոցով է փորձում հարցեր լուծել։ Ա Պելոսին է գալիս, այ կտեսնենք ոնց կգա։ Կտեսնենք այդ Պելոսին։ Որտեղ կկանգնի։ Եկավ։
ինչ եք ուզում, համաձայն չեք միջանցքին, էլի համաձայն չեք միջանցքին, դե հիմա կտեսնեք, թե ոնց համաձայն չեք լինում։ Ամենակարևոր բանը, որ փորձում է անել Արևմուտքը, այդ բութ զենքը Ռուսաստանի ձեռքին, որ կոչվում է Ադրբեջան, իր ձեռքից խլելն է։ Դեռ չեն ոչինչ ասնում, դեռ չեն կոտրում այդ դանակը, պետք չի իր պատրանքների մեջ ապրել, բայց եթե նա չլինի բութ գործիք կամ սուր գործիք Ռուսաստանի ձեռքում, մենք մեզ ավելի ապահով կզգանք բոլոր դեպքերում, որովհետև այդ բոլոր ռուսական քաղաքականության ռեալիզացիայի համար զովում են նաև ադրբեջանցիներ, ադրբեջանցի մայրերը ողբում են նաև իրենց երեխաների մահը, չէ՞, միանշանակ, եւ իրենք նույնիսկ զարմացել էին սեպտեմբերին, որ բավական լավ դիմադրություն էին տեսել, եւ ասում են 2 ժամ 70-80 զոհ են ունեցել, 2 ժամվա հրետարանային, այսպես դուելի ընթացքում, այսինքն իրենք հասկանում են, որ դա էլ է մահեր, դա էլ է կյանքեր, չէ՞, եւ Ռուսաստանը ձեռքից փորձում են խլել այդ դանակը, որպեսի հետագա աշխատանքը լինի արդեն Ալիևի հետ եւ Էրդողանի հետ, որոնք Ալիևը չգիտեմ, բայց Էրդողանը հաստատ պարոն Պուտինից անհամեմատ ավելի ադեկվատ է եւ անհամեմատ ավելի է հասկանում Արևմուտքի դերը եւ դրա հետ ուղակի հակամարտության մեջ մտնելու գինը Թուրքիայի համար։ Պարոն Պուտինը իմ կարծիքով արդեն այնպեսի վիճակում է, որ ինքը ադեկվատ չի գնահատում ոչ իր երկրի ապագան, ոչ իր անձնական ապագան, եւ դա արդեն խնդիր է դարձել։ Եկեք քննարկենք, շատ քիչ ժամանակ է մնացել, եկեք քննարկենք նաեւ այն հարցը, թե ինչ կտա Արցախի եւ Բաքվի բանակցություններ կոչվածը, այն ուր գնում է գործընթացը, այն պարագայում, երբ Ալիևը ասում է Արցախահայությունը, հա, խնդիր չի, ես կնստեմ, նախ երբ կուզեմ այն ժամանակ խոսեմ, դե առաջ չեր էլ ուզում, նրանք ադրբեջանի քաղաքացիներ են, չեմ ուզում արտաբերեմ անգամ, բայց դե ստիպված եմ հարցի մեջ ձևակերպում այդպես հարցատալ։ Հարցին հարցով փորձեմ այսպես պատասխանել։ Ադրբեջանցի քաղաքացին, էթնիկ ադրբեջանցի, այն ամենանորմալ միջին քաղաքացին էին, այնքան իրավունքներ ու ազատություններ ունի, որ արդեն այստեղ նա ասում է, որ խեղդվում է, չգիտի ինչ անի։ Գիտեք ինչ, դուք ասում եք ադրբեջանցի քաղաքացի, բայց մենք եկեք հիշենք, որ Ադրբեջանը միատար չէ, եւ այնտեղ կան, այդ ձեր հարցը վերաբերում է այդ Թալիշներին, լեզգիններին, եկեք տեսնենք նրանց իրավունքները, որովհետեւ այնտեղ էլ տարանջատված են այդ իրավունքները, բայց եթե նույնիսկ պատկերացնենք, որ խոսքը գնում է չոր Մամեդով, Մամեդ Բաքվի բնակիչ, ինքը ինչ է, քաղաքացիական ու մարդկային իրավունքներ ունի, այն ծավալով, որ այսօր աշխարհում դա երկիր է, Ադրբեջանի տարածքում է գտնվում, չի ուզում, ինքը կարող է Ալիևի հետ երկխոսության մեջ մտնել, ինքը ով է, որ Ալիևի հետ, ես մի հետաքրքիր բանից պատմեցի, շատ հետաքրքիր, որ եվրոպացի լրագրողներից մեկը, որը 44 օրյա պատերազմում եւ այստեղ է նկարել եւ Բաքվում, ինչ որ միտեղ մի մարդ է մտնում հասարակ Լենկորանում, թե որտեղ, եւ սկսում է գովալ Ալիևին, սկսում է գողվալ Ադրբեջանի քաղաքականությունը, անիծում է հայրի, նորմալ խոսում է մարդը իր աստեսակ հետից, գալիս է ոստիկանը, որը բնականաբար այդ իրենց հատուկ ծառայությունները, եւ ասում է կջնջես, ասում, բայց չէ որ ինքը ձեր տեսակետից լավ, ինքը ով է, որ լավ բաներ ասի, ինքը ով է, որ կարծիք ունենա, ինքը լիցենզիա ունի Ալիևի ձեռքից, որ կարծիք ունենա, հիմա դուք պատկերացնում եք, որ հայերը ավելի արժեքավոր են Ալիևի աչքում, քան իր լոյալ թուրք քաղաքացիները, դա մենք չենք վիճում դրա շուրջ, որովհետև դա ակնհայտ է, դա այդ դրեցինք մի կողմ, եթե մի կողմը սեցեսիոնիստ է, խոսենք միջազգային լեզվով, ոչ թե մեր այն չոր մեր սրտին այսպես մոտ է, շոյող է, աջատողականները իրենց լեզվով, միջազգային տերմինով ասած սեցեսիոնիստները, որոնք ուզում են անջատվել, ասում են մենք Ադրբեջանում չենք ուզում ապրել, նրանք պարզ ասում են սեպարատիստներ են, նրանց ոչնչացնել է պետք, սեցեսիոնիստը համարում է ավելի մեղմ տերմին, սեպարատիզմը մի տեսակ իլեգալ է աշխարհում, նրանք սեպարատիզմը բառն է, հա, հիմա սեցեսիոնիստ են, սեպարատիստ են մի կողմում, ինչ ուզում եք անունը դրեք, չէ, ես չեմ դնում, հա, եւ էթնիկ զտման կողմնակիցներ են, ֆաշիստներ են, մյուս կողմ, որոնք ասում են, ով որ մեր ջուր ելին գնա, հայրը ընդհանրապես վնասապեր կեղտոտ ազգ են, եւ այլն, եւ այլն, բառացիորեն մանկապարտեզից սկսած մինչեւ Ալիևի բերանից այդ ֆրազաները, հա,
ոչ մի հայ էստեղ չի մնալու, ասենք ինչ որ տարիներ հետո։ Դուք ո՞նց եք պատկերացնում այդ երկու ծայրահեղությունների երկխոսությունը, եթե չկա մի ընդհանուր սկզբունքներ, որոնք ոչ նա կարող է հաշվի չառնել, ոչ էլ այն կողմը կարող է հաշվի չառնել։ Ես հիմա կասեմ ուր եմ տանում, եւ չկա մի ուժ այնտեղ նստած, որը հետևում է, որ այդ ընդհանուր շրջանակը նորմերի չխախտվի։ Լավ, ասենք մոդերատորը նստեց։ Լավ, դա բայց դա խնդրություն է։ Օրինակ Միսկի խումբ, դա միակ պայմանն է, որում դա տեսականորեն հնարավոր է։ Ես չեմ ասում դա կլինի, բայց մնացած այլ պարագաներում նորից եմ կրկնում, սեպարատիստը եւ նացիստը, շովինիստը ինչի մասին պետք է խոսան։ Նա ասում է, որ դուք SS երկիրն եք եւ մենք երբեք ձեզ հետ չենք ապրել, չենք էլ ապրելու, եւ ճիշտ է ասում։ Նա էլ ասում է, չես ապրելու, կոչինչացնեմ։ Շատ լավ երկխոսություն է, կարելի 300 տարի տեսնում։ Ինչու եմ այս հարցը բարձրացնում, որովհետեւ Հայաստանում համարում են, որ դա մեծ առաջընթաց է, ինչ որ մեծ հարց են լուծել, որ Ադրբեջանը մի պարով, որ Հայաստանը պետք է համակերպվի եւ հասկանա, որ դա վիճելի տարածք է։ Հայաստանը պետք չի ամաչի մեր կառավարությունը, եւ ես հասկանում եմ, որ դա ռուսական եւ ադրբեջանական ճնշման ներքո է, բայց արդեն պետք է դուրս գալ այդ շրջանակից եւ հայտարել, որ հարցը փակված չէ։ Մերոնք ասում են դրա մասին, այսպես կիսա, այսպես կեսբերան, այսպես բան, էլի մեր մեջ մնա բան։ Աշխարհի դրվածքը շատ պարզ է, այդ խնդիրը կա, այդ խնդիրը 20-րդ պատերազմի հետ որևէ կապ չունի, որովհետեւ դա ագրեսիա է եւ դրա արդյունքները չի որ որոշի այդ խնդիրը, այդ խնդիրը կա, այդ խնդիրը պետք է ինչ-որ լուծում գտնի։ Ամենևին չեմ պնդում, որ այդ լուծումը դուր է գալու հայերին, դուր է գալու։ Ես դա չեմ ասում։ Բայց ինչ որ մի հատ Ալիև, կամ նույնիսկ պատկերացնենք, որ Փաշինյանը համաձայնվեց, եթե թեթև մտա, վաստին այդ հարցը լուծված է, հարց չկա։ Դա աշխարհի համար զրոյական արժեք ունի։ Ես ես հավաստիացնում եմ, որովհետև դա միջազգային թնջուկ է, որը ՄԱԿ-ն է արտահայտվել, մի քանի ռեզոլյուցիա ունի, ԵԱԿ-ն ստեղծել է Մինսկի խումբ եւ այլն, եւ այլն, դա նշանակում է, ի՞նչ է նշանակում միջազգային թնջուկ, որ նա վտանգ է միջազգային, միջազգային հարաբերությունների համար է խնդիր։ Հա, հիվանդագին կետը ամբողջ միջազգային հարաբերություններում, եւ միջև այդ խնդիրը չլուծվի այնպես, որ աշխարհը համոզված չլինի, որ երկարատև եւ տևո, ինչ են ասում, համապարփակ եւ տևական լուծում է տրված, ինքը չի կարող այդ հիվանդությունը բուժված համարել։ Եկեք այսպես փորձենք ձևակերպել, եթե Արցախը միանշանակ համարված լիներ Ադրբեջանի կազմում, ապա չէր լինի 5+2 կամ այնտեղ 7 եւ չէր լինի առանձին գործընթաց Լեռնային Ղարաբաղի հարցի լուծման կարգը։ Չէր լինի ՅԱԿ-ի խումբ, չէր լինի Միսկի խումբ, չէր լինի ՄԱԿ-ի ռեզոլյուցիաներ։ Դրա համար համարել այն, կրկնել այն, ինչ Ալիևն է ուզում, այսպես բոլորին համոզել, որ դա նույնն է, 7 տարածք եւ Ղարաբաղ դա նույն հարցն է, մենք պետք է միշտ երևի թե տարանջատումը դնենք։ Այս տարանջատումը մենք չենք դնում, պարզապես մենք պետք է չհամաձայնվենք երևի թե Ալիևի հետ։ Գիտեք ինչ, մերոնք այսպեսի քաղաքականություն ենք, եթե մենք դրա մասին ընդհանրապես չխոսենք, իգնոր, բացարձակ իգնոր։ Դու գնում ես, ստորագրում ես, մենք խորամանկ ենք, մենք գիտեք ինչ, դա ու մենք, ուրեմն Մակրոնը պետք է դրա մասին խոսի։ Դե տենց է ստացվում։ Մորելը պիտի դրա մասին խոսի։ Դա է ստացվում։ Բլինկենը պիտի դրա մասին, Էլովասի դրա մասին, Բլինկենը պիտի դրա մասին խոսի։ Նրանք ասում են, մենք գնում ենք ստորագրում։ Տեսեք, Ալիևը մինչև տարեվերջ երեկել ինչ որ մեկը մեր իշխանություններից ասաց, հա, մենք մինչև տարեվերջ պիտի գնանք ստորագրենք։ Մինչև նրանք թող ասեն, ֆոնը պահեն, բայց մենք գնանք ստորագրենք եւ վերջացնենք այդ հարցը։ Գիտեք, ինչ մի խնդիր կա։ Համարենք փակած այդ հարցը։ Չէ, արեմուտքի պահանջը այն է, որ ստորագրում ենք պայմանագիր, ոչ այն պայմաններով, որ ասում է Ռուսաստանը, այնտեղ կան տարբերություններ, շատ արագ կասեմ, բայց իմանալը։ Շատ հետաքրքիր է դա։ Հա, պայմանագիրը ստորագրում եք եւ նույն վարկյանին սկսվում է Արցախի հարցի քննարկումը։ Եվ այն, որ ասում են, թե Հայկան համայնքի եւ Բաքվի ընդհանրը մի տարն է քննարկումների։ Այսինքն Մինսկի խումբը կա, այդ խնդիրը լուծված չէ, եւ դա եւ այլն, եւ այլն։ Հա, Ստեփանակերտուն կարկը, Ֆրանսիան ուզում է բան բացի, գրասենյակ բացի, այդու հենց այնպես չէ ամեն ինչը։ Ինչ վերաբերում է տարբերություններին, ռուսական եւ ընդհանրությունները կարող են լինել, խոսվի եղբայրությունից, հարևանությունից, պատճառաբար նորմալացում, ինչ ասես, այնտեղ գեղեցիկ ֆրազեր։ Էությունը, Ռուսաստանը ինչ կարող է պահանջել, որ տարբերվում է։
մանդատի ստացում Արցախում, այսինքն օրինականացում, լեգիտիմիզացիա իրացման։ Բնականաբար արևմտյան պայմանագրում դրա մասին խոսք չի լինում։ Իր ներկայությամբ, չէ՞։ Իր ներկայությամբ լեգիտիմիզացիա, հա։ Սա պարզ է։ Երկրորդը սահմանազատումը միջնորդի ինքն է, կուրատորը ինքն է, այդ իր քարտեզներով է, իր քարտեզներով այդ գաղտնի քարտը, որ ոչ ոք չի տեսել, մենակ Գենշտաբում են տեսել ռուսական, այդ քարտեզները ինքը կհարի վերջին պահին, հա, եւ այդ բնականաբար կարող է արևմտյան տարբերակում դրա մասին խոսք գնալ, ոչ, արդեն խոսում է, որ Եվրամիության այս խմբերը, որ գալիս են, օգնելու են նաեւ սահմանազատման հարցում 84 հատվական դիվալեն, այսինքն Եվրամիությունը իր վրա պատրաստ է վերցնել այդ խնդիրը առանց ինչ-որ տարօրինակ քարտեզների։ Սա երկուսը, սա շատ կարևոր երկու տարբերություն են։ Երրորդ խնդիրը, որը նույնպես կարևոր է, Արցախի հարց կա եւ այն պետք է լուծում ստանա մոտակա ժամանակներս։ Մեր որոշ քաղաքական ուժեր եւ լուծաբաններ ասում են, այ դա է, որ մեր համար շատ վատ է, որովհետեւ մեզ ավելի ծերմտու է, որ Ռուսաստանը օկուպացնում է եւ 100-150 տարի պահում է այդ մարդիկ, թող մտածեն, Ռուսաստանը, Դաղստանը 150 տարի պահելու է, Կրասնոդարի մարզը 150 տարի պահելու է, որ Արցախը պիտի 150 տարի պահի, 100 տարի պահի։ Եվ վերջին էս նկատառումը, որը դրա մասին չի կարելի չխոսել, այն պահից, երբ Ռուսաստանը օկուպացնի իսկապես, ասենք, կոնֆլիկտ է Ադրբեջանի հետ, Ադրբեջանը ասում է՝ դուրս արի, իրենք դուրս չեն գալիս, Խերսոն են սարքում, օկուպացնում են Ղարաբաղը, բան շատեր էստեղ ուրախանում են, այդ պահից ամբողջ միջազգային նարատիվը փոխվում է վերադարձնել Արցախը օրինական տիրոջը։ Ո՞վ է օրինական տերը, Հայաստանը իհարկե ոչ։ Դրանով մենք լուծեցինք Արցախի խնդիրը համապատասխան ձևով։ Աբխազիան ո՞ւմն է, Վրաստանինն է, ո՞ւմ է վերադառնալու ուղղթեուշ։ Օսեցիան ո՞ւմն է, Ղարաբաղն էլ պիտի վերադառնա իր օրինական տիրոջը։ Չի կարող օկուպացված լինել վիճելի տարածք երկու այլ երկրների միջև, դա շատ բարդ ինչ-որ կոնստրուկտ է, էլի։ Շնորհակալ եմ այսօրվա զրույցի համար, շատ շնորհակալություն բոլոր նրանց, ով հետևում էր մեզ եւ լսում էր վերլուծաբան Արմեն Հովանեսյանին, զրույցը վարում էր Գրանե Առաքելյանը, բարենան ձեզ։